Այդ ամեն ինչը տրաֆարետային բաներ են։ Համարել, որ օրենքը հիմարություն է, չեմ կիսում։ 1 միլիոն բնակչության հաշվով Հայաստանում կա մոտավորապես 1040 գիտնական։ Բավական մեծ հնարավորություններ կան, բայց ընդհատված կապ կա։ Զրո։ Մի բան էլ պիտի ասեմ, այսպես, մեր մեջ գաղտնիքով։ Պիկ չի տալիս, էլի, երբեք այդ բաշխում։ Այս օրենքը նաև դրա լուծումներից մեկն է։ Գիտությունը զարգացնելու համար պետք է գիտնականին տալ այն ամենը, ինչ որ գիտնականը ուզում է։ Ամենակարևորը պարզեցնելու է գիտության և կրթության հետ կապը։ Այդպես, դարձնենք դոկտոր և վերջ։ Ինչ առաջնահերթություն ունեն ժամանակակից կրթությունն ու գիտությունը, ինչ նորություններ է բերում բարձրագույն կրթության և գիտության մասին նոր օրենքը, ինչպես է փոխվում Գիտությունների ակադեմիայի գործառույթը, ինչպես կառուցել գիտության վրա հիմնված պետություն։ Բարև ձեզ, եթերում հեռանկար բանավեճն է ամենաակտուալ հարցերի համապարփակ քննարկմամբ։ Շուտով ամբողջությամբ ուժի մեջ կմտնի բարձրագույն կրթության և գիտության մասին օրենքը։ Անցյալ շաբաթավերջին այն ստորագրեց Հանրապետության նախագահը։ Նոր օրենքը փոխարինում է կրթության և գիտության ոլորտներին վերաբերող 4 օրենքների։ Այն կարող է փոխել Հայաստանի կրթական ու գիտական համակարգի ամբողջ տրամաբանությունը։ Օրենքը խոստանում է ինքնավարություն համալսարաններին, արդյունավետություն գիտական կառույցներին և նոր որակ հետազոտություններին։ Որքանով այս փոփոխությունները կնպաստեն գիտության զարգացման, նորարարության և որակյալ կրթության աճին։ Այս և այլ հարցեր քննարկելու համար այսօր մեր տաղավարում են Գիտությունների ազգային ակադեմիայի գիտակրթական միջազգային կենտրոնի դեկան Ատոմ Մխիթարյանը և Հայաստանի Գիտությունների ազգային ակադեմիայի գիտաշխատող, ԵՊՀ-ի մանկավարժական համալսարանի և այլ բուհերի դասախոս Գոռ Մարգարյանը։ Շնորհակալություն, պարոն մեր հրավերը ընդունելու համար, բայց դիտենք մի տեսանյութ և շարունակենք։ Նոր օրենսդրական փաթեթը ենթադրում է արմատական փոփոխություններ կրթության և գիտության ոլորտներում, ձևավորելով մեկ միասնական համակարգ։ Օրենքի ընդունմամբ ստեղծվում է բարձրագույն կրթության և գիտության համակարգի մեկ միասնական իրավական հենք, նախկինում ոլորտները կարգավորող 4 օրենքների՝ բարձրագույն և հետբուհական մասնագիտական կրթության մասին, գիտական և գիտատեխնիկական գործունեության մասին, Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի մասին, գիտական և գիտատեխնիկական փորձաքննության մասին փոխարեն։ Նշվում է, որ օրենքում սահմանվում են մի շարք նոր հասկացություններ, ինչպես նաև ամբողջապես նոր խմբագրությամբ են շարադրվում մինչ այժմ գործող սահմանումները։ Օրենքում ամրագրվել են դրույթներ, որոնք միտված են բարձրագույն ուսումնական հաստատությունների խոշորացման, այդ թվում գիտահետազոտական կազմակերպությունների հետ միավորման, որպես գիտահետազոտական ինստիտուտներ բուհերի կազմում ընդգրկվելու, համագործակցության և աստիճանական ինտեգրման, հետազոտական ցանցեր և կոնսորցիումներ ձևավորելու իրավական հիմքեր ստեղծելուն, ապահովելու որակյալ բարձրագույն կրթություն և հետազոտական արդյունքներ։ Ինչ է փոխվում։ Նոր օրենքով սահմանվում են նոր հասկացություններ՝ ակադեմիական ազատություն, բարեվարքություն, բուհերի ու գիտական կազմակերպությունների ինքնավարություն։ Բարձրագույն ուսումնական հաստատությունները կարող են դառնալ հետազոտական համալսարաններ, միավորելով կրթությունն ու գիտությունը, զարգացնելով նաև ձեռնարկատիրական ուղղությունը։ Ներդրվում է բուհի լիցենզավորման նոր համակարգ, որը միտված է որակի վերահսկմանն ու նվազագույն պահանջների սահմանմանը։ Բուհերը պետք է ապահովեն համապատասխան ենթակառուցվածքներ, ներառյալ ուսանողական միջավայրը։ Սահմանվել են բարձրագույն կրթության 3 մակարդակներ, որոնցում ուսումնառության հաջող ավարտին շնորհվում են համապատասխանաբար բակալավրի, մագիստրոսի և դոկտորի որակավորումներ։ Նախատեսվում է ներկայիս ասպիրանտական ծրագրերը համապատասխանեցնել համաեվրոպական չափանիշներին, դրանք ընդգրկելով բարձրագույն կրթության համակարգում որպես որակավորման երրորդ աստիճան։ Նոր օրենքի համաձայն բուհերը կարող են սերտորեն համագործակցել նաև արտասահմանյան հաստատությունների հետ, իրականացնել համատեղ ծրագրեր և դասավանդել օտար լեզվով։ Նոր փոփոխությունների համաձայն յուրաքանչյուր ուսանող կունենա իր թվային տարածքը, որի միջոցով կկառավարի կրթական ամբողջ գործընթացը, սկսած անհատական պլանավորումից մինչև կրեդիտների վերահսկում։ Փոփոխություններ են նախատեսված նաև կառավարման համակարգում։ Կառավարման արդյունավետությունը բարձրացնելու նպատակով նախատեսվում են հանրային բուհերի, գիտական կազմակերպությունների կառավարման մոդելների, կառավարման մարմինների ձևավորման սկզբունքների, ներկայացվող պահանջների փոփոխություններ և սահմանափակումներ, նրանց լիազորությունների հստակեցում և հավասարակշռում, ինչպես նաև անկախ մարմինների, էթիկայի և իրավունքի պաշտպանության բուհական գրասենյակների ձևավորմանն առնչվող դրույթներ, ակադեմիական բարեվարքության և էթիկայի կանոնակարգի պահանջներին հետևելու պարտավորություններ, չհետևելու դեպքում հետևանքներ։ Այս օրենքի ընդունումը միանշանակ չընդունվեց, դեռ նախագծի հանրային քննարկման փուլում հնչեցին նաև մտահոգություններ։ Մասնավորապես քննադատություն առաջացրեց դրույթը, ըստ որի 1943 թվականին հիմնադրված Գիտությունների ազգային ակադեմիան այսուհետ գործելու է որպես հիմնադրամ, հիմնականում փորձագիտական և խորհրդատվական գործառույթներով։ Կարգավորվել են Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի գործունեությանը, կարգավիճակին առնչվող հարաբերությունները։ Այդուհանդերձ, որոշ գիտնականներ և ակադեմիայի ներկայացուցիչներ ընդգծում են, որ այս փոփոխությունը կարող է նվազեցնել կառույցի անկախությունը և գիտական գործունեության ծավալը։ Նոր օրենքում առանձին հոդվածով տեղ են գտել նաև ակադեմիական քաղաքին առնչվող կարգավորումները, որպես ուսումնական հաստատությունների, գիտական ու արտադրական կազմակերպությունների միջև ցանցային համընթաց համագործակցություն ապահովող անվտանգ և ժամանակակից միջավայր, համապատասխան բազմաֆունկցիոնալ ենթակառուցվածքներով։ Օրենքը մշակվել է Հայաստանի կրթության մինչև 2030 թվականի զարգացման ռազմավարության հիման վրա։ Վստահեցնում են, որ այն համապատասխանում է միջազգային չափանիշներին։ Այսպիսով, օրենքը շուտով ուժի մեջ կմտնի, բայց հիմա ուղիղ հարցը, ի վերջո սրանից կրթությունը, գիտությունը կշահեն, թե ոչ։ Պարոն Մխիթարյան, ձեզնից սկսենք։ Ուրեմն սկզբից պետք է ասել, որ իսկապես օրենքը շատ պահանջված էր, որովհետև այս օրենքը, որը ընդունվեց և, ինչպես ասացիք, շուտով ուժի մեջ կմտնի, նա գալիս է փոխարինելու մի շարք օրենքներին, որոնք ընդունվել էին սրանից 20-25 տարի առաջ։ Իսկ հասարակական հարաբերությունները Հայաստանում 20-25 տարվա ընթացքում այնքան են փոխվել և հատկապես կրթության և գիտության բնագավառում, որ ուղղակի անասելի են, շատ են փոխվել։ Տեսեք, օրինակ, հիմա գործում էր մինչև էս բարձրագույն և հետբուհական մասնագիտական կրթության մասին օրենքը, գիտական և գիտատեխնիկական գործունեության մասին օրենքը։ Ուրեմն առաջին իմ հիշատակած օրենքով Հայաստանում բարձրագույն կրթությունը երկու աստիճան ունի՝ բակալավրիատ և մագիստրատուրա։ Մինչդեռ այդ օրենքի ընդունումից հետո Հայաստանը 2005 թվականին միացել է Բոլոնիայի հռչակագրին, որտեղ հստակ ասված է, որ բարձրագույն կրթությունը 3 մակարդակ ունի, այսինքն ասպիրանտուրան ևս այնտեղ էր։ Մենք առանց այդ օրենքը փոխելու, ուրեմն եկել ենք 20 տարի հետ ենք ընկել արդեն մյուսներից։ Ընդ որում պետք է ասել, որ օրենքի փոփոխության մասին դեռևս սկսել են խոսել 2015 թվականից և մի քանի անգամ փորձ է եղել նոր օրենք ընդունել կամ օրենքում փոփոխություններ անել և մի անգամ հաջողվել է։ Մեր հեռուստադիտողները կարող են հիշել, որ օրենքը ընդունվեց ազգային ժողովի կողմից, բայց նախագահի կողմից չստորագրվեց և այդ օրենքը ինչի չստորագրվեց, որովհետև հակասում էր սահմանադրությանը և առնվազն երկու դրույթ կար, որոնք հակասում էին սահմանադրությանը և սահմանադրական դատարանը դա մատնանշեց, օրենքը հետ գնաց և դրանից 3 տարի հետո եկավ, կարող եմ միանգամից ասել, ավելի վատ օրենք, մի քիչ հետո կասենք երևի ինչու։ Ինչու է վատ։ Արդյոք այդ կարծիքին եք, որ վատ օրենք է։ Տպավորությունն այնպիսին է, որ բոլորս վերջին տարիներին անընդհատ ընդգծում ենք կրթության, գիտության բնագավառում փոփոխությունների, շատ հաճախ նաև կտրուկ փոփոխությունների անհրաժեշտությունը, ընդգծում ենք դրական տեղաշարժի, ժամանակակից մարտահրավերներին դիմագրավելու տրամաբանությամբ նոր կրթական, գիտական համակարգ ունենալու անհրաժեշտությունը, բայց նորից եմ կրկնում, տպավորությունն այնպիսին է, որ այդ նույնի հետ մեկտեղ, ասվածի հետ մեկտեղ, անընդհատ այս օրենքի հետ կապված դժգոհության և դիմադրության բավական, այսպես, նկատելի շերտեր են ի հայտ գալիս և հասկանալի չէր լինում, եթե բոլորի կողմից կարծես թե արձանագրվում է, որ օրենքը և գիտության ու կրթության բնագավառում փոփոխությունները անհրաժեշտություն են և ծայրահեղ անհրաժեշտություն են շատ դեպքերում։ Ինչու է փոփոխությունները անփոփոխ օրենքի նախագիծը քննարկումների ընթացքում հիմա արդեն շուտով ուժի մեջ կմտնի, ինչու պիտի համարվի դա վատը։ Տրամաբանությունը ինչումն է, թե Հիմա լսենք ձեր ընդդիմախոսին, ինչու է վատը։ Ուրեմն երկու բաղադրիչով եկեք նայենք այս օրենքը։ Առաջինը, ինչքանով է արդյոք նա արտահայտում համայնքի կարծիքը, այսինքն ինչքան մասնակցային է եղել այդ օրենքի քննարկումները և ընդունումը, և ինչով է հակասում կամ ինչով է վատ, օրինակ, այս գործողից։ Չենք ասում, որ ամեն ինչ է վատ, որովհետև դրական կողմեր էլ կան, եթե գոռը չասի, ես կասեմ այդ դրական կողմերը։ Ուրեմն սկսենք մասնակցայնությունից։ Օրենքի նախագիծը մշակվեց և ուղարկվեց հանրությանը կամ այն մարդիկ, որոնք հետաքրքրվում էին, կարծիքների։ Գիտությունների ազգային ակադեմիան այդ օրենքի վերաբերյալ ներկայացրեց 58 էջանոց կարծիքներ, փոփոխություններ անելու, առաջարկություններ։ Եվ ձեր կարծիքով, օրինակ, դրանցից քանիսը հաշվի առնվեցին, երբ որ օրենքը մտավ առաջին ընթերցմամբ ազգային ժողով։ Չգիտեմ, դուք ասեք։ Զրո։ Զրո։ Ոչ մի, ուրեմն, փոփոխություն հաշվի չի առնվել, ոչ մի առաջարկություն, որ վերաբերում էր մասնավորապես ակադեմիայի կարգավիճակին, որ վերաբերում էր գիտական աստիճաններին եւ բազմաթիվ ուրիշ բաների։ Այսինքն մասնակցայնության մասին դնում ենք մի կողմ։ Ուրեմն օրենքում հիմա բացական մի քանի կողմեր ասենք, որտեղ շատ շատ։ Մենք քննարկելու ենք բոլոր տեսակի հարցեր։ Ուրեմն տեսեք, այս օրենքում հիմա կա ակադեմիական քաղաքի սահմանումը։ Բոլորը գիտեն դա ինչ է, ինչպիսի ուրեմն փուչիկ է։ Ուրեմն ակադեմիական քաղաքի սահմանումը կա եւ հատուկ ուրեմն հոդված կա, ուշադրություն։ Բոլոր բուհերին, որոնք փորձ կանեն ակադեմիական քաղաքից դուրս որևէ ենթակառուցվածք ստեղծեն, արգելվում է օրենքով։ Հասկանում եք, սա հակասում է ըստ էության եւ սահմանադրությանը եւ նորմալ մարդու տրամաբանությանը։ Ինչ է նշանակում, որ բոլոր բուհերը պիտի լինեն նախ ակադեմիական քաղաքում, հետո էլ ակադեմիական քաղաքից դուրս ինչ որ ենթակառուցվածք, օրինակ մի մասնաճյուղ կամ օրինակ մի լաբորատորիա ստեղծելու իրավունք չունեն։ Ուղղակի աբսուրդի ժանրից է, էլի այս, ընդ որում դա ամրագրվում է օրենքով։ Մյուս հիմարությունը, ներողություն այս արտահայտության համար, որովհետև ոչ մի ուրիշ երկրի օրենքում նման բան չկա։ Ուրեմն բուհը լիցենզիա կստանա, եթե ունենա առնվազն 4000 ուսանող, եւ եթե դրանց առնվազն կեսը չապահովի, մի տարի հետո լիցենզիայից կարող է զրկվել։ Սա ինչ է նշանակում։ Նշանակում է, որ օրենքով ստիպում է, որպեսզի բուհերը միավորվեն։ Այսինքն այն ինչ որ ինչքան հուզումներ առաջացան, հիշում եք, երբ որ մանկավարժականը ուզում էին միավորեին Բրյուսովի ֆիզկուլտ ինստիտուտի հետ, հետո կոնսերվատորիայի հետ կապված ելույթներ եղան, եւ հիմա ըստ էության այդ ամբողջ գործընթացը կազմակերպվում է օրենքով։ Այսինքն օրենքը ամրագրում է, որ դուք պիտի կամ միավորվեք, կամ ընդհանրապես չեք ունենա։ Եվ սա նշանակում է, որ մենք որևէ մարզում, ուշադրություն, որևէ մարզում, որևէ բարձրագույն ուսումնական հաստատություն չենք կարող ունենալ, որտեղ որևէ բուհ հիմա մարզում գործող այդքան ուսանող չունի։ Հիմա լսենք պարոն Մարգարյանին, որտեղ եք համաձայն, որտեղ համաձայն չեք։ Ну, նախ համաձայն չեմ ակադեմիական քաղաքի հետ տրված ձևակերպման հետ, ակադեմիական քաղաքը պետք է դիտարկել որպես երազանք եւ ժամանակի մարտահրավերներին համընթաց քայլելու տրամաբանության համատեքստում եւ 4000 ուսանողների ունենալ չունենալու մարզերում բուհական մասնաճյուղեր ունենալ չունենալու հետ կապված պարոն Մխիթարյանը կարծում եմ ինձնից շատ ավելի լավ տիրապետում է նման օրինակ ինֆորմացիայի, որ բուհական մասնաճյուղերում շատ մարզային մասնաճյուղերը շատ բուհերի հաճախակի ունենում են, եթե խնդիրների մասին խոսել ունեմ, բավական լուրջ խնդիրներ, որոնց մասին հենց իրենք այսպես մայր բուհերն են, մայր բուհերն են խոսում, նույն ինչպես արվեց Եղեգնաձորի պարագայում, հիշում եք։ Ես ավարտեմ։ Բուհերը, այսինքն կենտրոններն են խոսում, նույն բուհերի, չմասնավորեցնեմ, որ բուհի օրինակով է խոսքը գնում, եւ ուղղակի որևէ մարզում, հա, մի բուհ ունենալու, չունենալով այդ բուհում, չկարողանալով այդ բուհում ապահովել նվազագույն թեք ուսանողների թիվ կամ չկարողանալով ապահովել պրոֆեսորադասախոսական կազմի ամբողջական թիմի համալրում, աշխատանքների կազմակերպում ժամանակակից պահանջներին համապատասխան ուղղակի ունենալու համար մարզում նման օրինակ բուհ, դրա համար միայն համարել, որ օրենքը հիմարություն է, չեմ կիսում, կամ ակադեմիական քաղաքը հիմարություն է, չեմ կիսում պարոն Մխիթարյանի տեսակետը։ Հիմա անցնելով նորից կրթության որակի վրա ազդեցությանը, այդ առումով ինչպես է գնահատում։ Մենք տեսանք, որ այստեղ բուհերի ինքնավարություն, անհատական պլանների կազմում, ֆինանսավորման հետ կապված փոփոխությունները, դրանք ինչպիսի ազդեցություն ունեն։ Ну, կարծում եմ, այս տեսանկյունից օրենքը ունենալու է ընդգծված դրական ազդեցություն, կապված նաև գիտական կազմակերպությունների հետ միավորման տրամաբանության մեջ, հա, նաև օրենք ունենալու է դրական ազդեցություն բուհերի միջազգայնացման եւ բուհերի միջազգային համագործակցության ընդլայնման տեսանկյունից եւս դա բավական, այսպես ողջունելի քայլ է։ որակական փոփոխությունների տեսանկյունից ընդգծված, շեշտում եմ, օրենքը բուհական կրթության համար ունենալու է դրական ազդեցություն։ Ընթացս զրույցի ընթացքում էլ ավելի կմանրամասնեմ նաև գիտականի հետ։ Պարոն Մխիթարյանին լսենք, այստեղ որտեղ եք համաձայն։ Դե, այստեղ այդ ամեն ինչը տրաֆարետային բաներ են։ Ես այդ օրենքը, եթե կարճ ասենք եւ մեր հեռուստադիտողները որպեսզի հասկանան ինչի մասին է, ուրեմն այս օրենքը հետեւյալի մասին է։ Միավորում ենք բոլոր բուհերը, Գիտությունների ազգային ակադեմիայից հանում ենք բոլոր գիտական կազմակերպությունները, նրանց մի մասը միավորում ենք բուհերին, բուհերը տանում ենք ակադեմիական քաղաք, որը չգիտենք երբ է լինելու։ Այս մասին է օրենքը, եթե կարճ ասենք։ Ուրեմն հիմա այդ միջազգայնացման մասին այնտեղ իհարկե շատ բառեր գրված են։ Հիմա միջազգայնացման մասին մի երկու խոսք ասենք, էլի։ Ինչ կարող է տալ օրենքը միջազգայնացմանը բուհերի, եթե օրինակ մեզ մոտ լավագույն բուհը, որ միջազգային ուսանողներ շատ ունի, այսինքն դրսից ունի, դա լավագույն դեպքում, ասենք, մի 1/5-ը չի գերազանցում, բժշկական համալսարանն է։ Հիմա ինչ պիտի փոխվի, որ օրինակ մարդիկ ուզենան գալ եւ Հայաստանի համալսարաններում սովորել։ Այն պարագայում, ուշադրություն, երբ որ վերջի 7 տարվա ընթացքում Հայաստանում բարձրագույն կրթություն ստացողների թիվը 2018-ից այս կողմ պակասել է 25%-ով, պրոֆեսորադասախոսական անձնակազմի թիվը պակասել է 28%-ով, այսինքն մարդիկ բարձրագույն կրթության համակարգից ուղղակի դուրս են եկել։ Լավագույն դեպքում գնացել են ուրիշ ոլորտ, իսկ վատագույն դեպքում ուղղակի երկրից են դուրս եկել։ Սա փաստ է։ Ուրեմն 2015 թվականին Հայաստանը եւ Լիտվան ունեն մոտավորապես նույն չափի բնակչություն։ Ուսանողների թիվը եւ Հայաստանում եւ Լիտվայում մոտավորապես 100,000-ի կարգի էր։ Հիմա Լիտվայում 1000-ով ավելացել է, Հայաստանում պակասել է 25,000-ով։ Ահա արդյունքը։ Գիտնականների մասին խոսենք, քանի որ եւ բարձրագույն կրթությանն է վերաբերում։ Այո, եւ գիտության։ Ուրեմն տեսեք, գիտնականների մասով ինչ ունենք։ Գիտնականների, ես երկու օր առաջ եմ հրապարակել այս թվերը։ Ուրեմն 1 միլիոն բնակչությանը հասնող գիտնականների թվով Հայաստանը ամենավերջին տեղերում է։ Կոնկրետ թվեր։ 1 միլիոն բնակչության հաշվով Հայաստանում կա մոտավորապես 1040 գիտնական։ 1040, հիշեք։ Ուրեմն մեր հարևաններից բոլորից հետ է Ադրբեջանում 1680, Վրաստանում 1780, Թուրքիայում 2.4 անգամ ավելի շատ, Ռուսաստանում 4 անգամ ավելի շատ։ Իսկ այնպիսի երկրներ, ինչպիսին օրինակ Հյուսիսային Եվրոպայի երկրներն է, 1 միլիոն բնակչության հաշվին 8000-ից ավելի գիտնական կա։ Դուք հիմա կասեք, դե ինչ կապ ունի գիտնականների թիվը որակի հետ։ Ուրեմն ես որպես ֆիզիկոս կարող եմ բացատրել։ Կա բաշխում, ուրեմն Գաուսի բաշխում կա, որը մոտավորապես այս տեսքը ունի, եւ միշտ լավ գիտնականները իհարկե ավելի քիչ են լինում, քան թե միջին գիտնականները, եւ վատ գիտնականներն են ավելի քիչ լինում։ Երբ որ դուք նվազեցնում եք ընդհանուր թիվը, լավ որակ դուք չեք կարող էլ ապահովել։ Պիկ չի տալիս էլի երբեք այդ բաշխումը, ինքը հավասարաչափ բաշխում է տալիս։ Ընդ որում, խորհրդային տարիների վերջին տարիներին Հայաստանում գիտնականների թիվը 10 անգամ ավելի շատ է եղել, քան այսօր է։ Դա նշանակում է, որ այն ժամանակ, եթե չափեինք Հայաստանի գիտությունը, Հայաստանը լավագույն տասնյակում կլիներ, եթե չասենք առաջին հորիզոնականներում կլիներ։ Շատ լավ, շնորհակալություն պարոն Մխիթարյանին իմ դիտարկումը տրաֆարետային հայտարարելու համար։ Չէ, ձեր մասին չեմ ասում, օրենքի մասին ենք ասում։ Հա, խնդիրը պետք է դիտել պարոն Մխիթարյանի բերած թվերի տեսանկյունից եւս, որ այո, հարևաններից, հենց ուղիղ Ադրբեջանից մենք Ադրբեջանի համեմատությամբ մենք զիջում ենք գիտնականների թվով, բայց այստեղ պետք է հասկանալ երկու բան, թե ինչու ենք մենք զիջում, դա կարծում եմ հասկանալի է, չէ, որ երեկվա պատմություն չէ, կամ երկու օր առաջվա տեղի ունեցած իրադարձությունների արդյունքում չէ, որ մենք թվային նվազում ենք ունեցել, եւ պետք է արձանագրել հետեւյալը, որ 20 թվականից սկսած կորը սկսել է դրական բարձրանալ դեպի վեր երիտասարդ գիտնականների ներգրավման շնորհիվ գիտության ոլորտում։ Ինչու ենք զիջում, ուրեմն մենք այստեղ խնդիրներ ունենք։ Մենք նաև գիտության, եթե խոսք գնում է հենց գիտության վերաբերյալ մասին, հա, կլինի դա գիտական համակարգում, ակադեմիական համակարգում, թե բուհական համակարգում, ուրեմն մենք այստեղ ունենք խնդիրներ։ Ուրեմն մենք ունենք այստեղ դեպքեր, ամեն ինչի մասին պետք է պարզ խոսել։ Երբ մարդիկ ստանում են գիտական, գիտության թեկնածուի աստիճաններ, ստանում են դրանք ուղղակի որպես այսպես ստանալու համար շատ շատ դեպքերում, շատ ու շատ դեպքերում ուղիղ պետք է խոսենք, եւ ընդհանրապես գիտությամբ չէին զբաղվում, բայց այդ նույն հնարավորությունները պարոն Մխիթարյանը, որ նաեւ բոհի, այն ժամանակ դեռ բոհ էր, նախագահի տեղակալն էր, փոխնախագահն էր, կհաստատի իմ խոսքերը, որ այո, իրենք էլ կունենան կամ կհիշի ստատիստիկ տվյալներ, վիճակագրական տվյալներ, որ գիտությամբ մարդիկ, ովքեր միտված պիտի լինեն գիտությամբ զբաղվելու, զբաղեցրել էին գիտության թեկնածուի համար սահմանված ասպիրանտական, հայցորդական տեղերը, աշխատել էին, հետազոտություն, ատենախոսություն էին դրել սեղանին եւ այլն, պաշտպանությունից հետո այդ մարդիկ գիտության մեջ չեն։ Սա խնդիր էր, խնդիր էր։ Եվ այս օրենքը գալիս է լուծելու այդ խնդիրը։ Այս օրենքը նաև դրա լուծումներից մեկն է։ Ուրեմն ասեմ, ինչպիսի լուծում է, չէ, ես չեմ վերջացրել, եթե կարելի է։ Ես ուզում եմ արձանագրել, որ նախկինից կուտակված մենք խնդիրների բավական մեծ համաբույլ ունենք, հսկայական խնդիրների համաբույլ ունենք։ Եվ խոսքի սկզբում ես պատահական չասեցի, որ մենք բոլորս արձանագրում ենք, որ բուհական կրթության պարագայում, գիտության պարագայում մենք ունենք կուտակված ահռելի խնդիրներ, բայց հենց հարցը հասնում է դրանց լուծմանը տանող օրենսդրական նախաձեռնությանը, օրենքի փոփոխությանը, մենք անպայմանորեն պետք է արձանագրենք, որ սա լավը չէ, սա էս մի նախաձեռնություն, հիմարություն է, հիմա գալիս եմ մտքին, հա, այստեղ մի ուրիշ խնդիր էլ կա այստեղ, կապված հետևյալի հետ, ինչպես կփոխի։ Ես երիտասարդ գիտնականների ներգրավման տեսանկյունից նաև բուհական կրթության հետ կապի և չմոռանամ նշել նաև գիտության ազգային ակադեմիայի պարոն Մխիթարյանի նշած ինստիտուտները բուհերին միավորելու հանգամանքի հետ կապված, ինչպես կփոխի։ Նախ պարզեցնելու և հեշտացնելու է գիտության և կրթության պարզեցնելու է, ամենակարևորը պարզեցնելու է գիտության և կրթության հետ կապը։ Ձեզ մի փոքր օրինակ բերեմ, որ հասկանալի լինի բոլորիս, նաև հեռուստադիտողին։ Այսօր գիտության կոմիտեն տևական ժամանակ է, բավական ողջունելի մեծ քայլեր է կատարում երիտասարդ հետազոտողների տարբեր ծրագրերում ներգրավման տեսանկյունից։ Մասնավորապես չկա որևէ մի ծրագիր գիտական, որտեղ պարտադիր պայման չլինի, որ թեմայի կատարողներից առնվազն երկուսը պետք է լինեն երիտասարդ կատարողներ, ընդ որում սկսած երկրորդ, երրորդ կուրսի ուսանողներից։ Հիմա դա բավական էսպես միայն դրա օրինակով եմ բերում, բազմաթիվ այլ օրինակներ կարելի է բերել, նաև պրակտիկայի անցկացման կարելի է անդրադառնալ, լաբորատոր աշխատանքների մասնակցության։ Ես սրան անդրադառնամ, հիմա տեսեք, ինչ է ստացվում։ Բավական մեծ հնարավորություններ կան, բայց ընդհատված կապ կա, ընդհատված այստեղ խզված կապ կա, հասկանում եք։ Դա ինչ է տեղի ունենում։ Գիտնականները գիտությունների ակադեմիայում նստած կամ մեկ այլ գիտական գիտահետազոտական կենտրոնում նստած։ Հիմա հարց է առաջանում. երիտասարդ որ երկու գիտաշխատողի կամ երիտասարդ որ երկու ուսանողներին պիտի ներգրավեն իրենց ծրագրերում։ Այս մարդիկ զբաղվում են գիտությամբ, համալսարանական կրթության մեջ ներգրաված չեն, չգիտեն թե ում կարելի է ներգրավել, իսկ այստեղ գիտական համակարգերում գիտության ակադեմիայի ինստիտուտներում երիտասարդները այնքան մեծ թիվ չեն կազմում, որ բավարարեն բոլոր ծրագրերում ներգրավելու համար։ Շատ լավ, տեսնենք, համաձայնեք այս տեսակետի հետ, արդյոք համոզիչ է։ Դե ոնց որ ուրեմն իմ գործընկերը ասաց, սկզբից եկեք համաձայնենք, հետո ես կասեմ իմ ասելիքը։ Այո, համաձայն եմ, հատկապես այն առումով, որ իսկապես շատերը գիտական աստիճան ստանալուց հետո չեն մնում գիտության մեջ։ Եվ սա բնական է, որովհետև այնպես չի, որ բոլորը պիտի մնան։ Այստեղ ուրեմն հետաքրքիր ստատիստիկա կա։ Հայաստանում բնագիտական ուղղությամբ գիտական աստիճան ունեցողների առնվազն 80%-ը մնում է գիտության մեջ։ Մնացած 20%-ի առնվազն կեսը իր ուղղությամբ մնում է արտադրության մեջ։ Հասարակագիտական և հումանիտար ուղղություններով 10%-ն էլ չի մնում գիտության մեջ, որի մեջ այդ իրավաբաններն են, տնտեսագետներն են, լեզվաբաններն են և այլն։ Այս իրավիճակը ունենք Հայաստանում։ Հիմա այս իրավիճակը լուծելու համար մեր խելացիները, ովքեր մշակել են այդ օրենքը և հիմա պիտի մտնի ուժի մեջ, մտածել են, որ գիտական աստիճանի անունը, ուշադիր, այն ժամանակ պաշտպանում էին, դառնում էին գիտությունների թեկնածու, որը այդքան էլ վատ չէր, ասենք, եթե նույնիսկ գիտության մեջ չմնար։ Հիմա որոշել են այդ խնդիրը լուծելու համար անունը դնել դոկտոր։ Եվ միանգամից, ուրեմն, այդ նույն մարդիկ վաղը պաշտպանելու են, վաղը, հունվարի 1-ից հետո պաշտպանելու են և միանգամից դառնան դոկտորներ։ Արդյոք սա արդարացի է։ Ընդ որում ասեմ, որ էլի որպես տեղեկություն, աշխարհում գոյություն ունի երկու համակարգ։ Երկուսն էլ լավ են գործում։ Մեկը անգլոսաքսոնական համակարգն է, որտեղ մեկ աստիճան գիտական աստիճանաշնորհման համակարգ կա, եւ կա կոնտինենտալ եվրոպականը, որտեղ երկու գիտական աստիճան է շնորհվում, եւ երկրորդը, որը Հայաստանի դեպքում գիտությունների դոկտորի գիտական աստիճանն էր, Հայաստանը ժառանգել էր Խորհրդային Միությունից, Խորհրդային Միությունն էլ վերցրել էր Գերմանիայից։ Հիմա ինչով է դա լավ, այսինքն հիմա էլ չկա, դրա համար եմ ասում, ինչով էր լավ անցյալ ժամանակում, որովհետև այն մարդը, որը կդառնա դոկտոր հունվարի 1-ից հետո, որևէ ստիմուլ չկա, որպեսզի նա գիտության մեջ շարունակի մնալ, շարունակի հետազոտություններ անել, կադրեր պատրաստել երիտասարդ, որոնց բերի դեպի գիտություն եւ գիտնականների միջին թիվը մեծանա։ Արդյոք սա նպաստում է գիտության զարգացմանը։ Այդպես դարձնենք դոկտոր եւ վերջ։ Եթե կարելի արձագանքել, մի հատ կարճ արձագանք։ Կարճ արձագանք, որից հետո մենք լսենք քաղաքացիներին։ Արձագանքել, ես պարոն Մխիթարյանին կխնդրեմ նաեւ հիշեցնել մեզ բոլորիս, թե բոհի եւ բոկի տված վկայականի մեջ անգլերենով, անգլերեն տարբերակում գիտությունների թեկնածուին համապատասխան հատվածում ինչ էր արձանագրվում։ Դուք էլ գիտեք, գրված էր PhD, այո, այո, որը համաձայն դոկտոր։ Դոկտոր, այսինքն դոկտորի դոկտոր ուր մնաց, երկրորդ աստիճանը։ Դոկտորի գաղափարը վաղուց ի վեր կար արձանագրված։ Մարդիկ երկրորդ աստիճանը ստանալու որևէ բան չեն ունենում։ Դուք էլ շատ լավ գիտեք եւ կարծում եմ ձեզ շատ այլ ծանոթ գիտնականներ կան, որոնք գիտության դոկտոր դառնալը չեն դիտարկում որպես գիտական կադրերի չպատրաստման կամ գիտության կանգ առնելու հետ կապված որևէ խոչընդոտ։ Ես ինքս գիտությունների թեկնածու լինելով ինձ համար դոկտորական աստիճանը ձեռք բերելը որևէ չափանիշ չեմ էլ համարում։ Շնորհակալություն, հիմա լսենք քաղաքացիներին։ Միակ բան կասեմ, որ կրթությունը շատ կարևոր է մեր ազգի համար։ Ոչ միայն գիտությունը, այլ նաև կրթությունը։ Շատ վատ վիճակում է։ Կրթության մասին օրենքը պետք է փոփոխվեր մեկ ուրիշ կերպ։ Այդ օրենքը, այսինքն, ամբողջովին քանդվում է կրթական համակարգը։ Ստեղծվեն այնպիսի ծրագրեր, որոնք կօգնեն աշակերտին հետագայում իր ուսումը բուհում ավելի արդյունավետ լինի։ Ոնց որ սովետական ժամանակաշրջանում։ Կրթությունը ինքը կարևոր է, մենք չենք կարող երեխեքին համոզենք, իրանք այդ մեծանում են, նոր են հասկանում, 25 տարեկանում գործի տեղը հանդիպում է խնդիրների ու հասկանում են, որ այ լավ կլիներ, որ այն ժամանակ լավ սովորեի, հա։ Ավարտում են քարտեզ չեն ճանաչում։ Ես իմը չի, սովետական համակարգի մարդ եմ։ Մենք դպրոցը ավարտում էինք, հիմիկվա բակալավրը այնտեղի 3 ստացողի չափ մակարդակ չունի։ Նա էլ իր թերությունները ուներ, բայց հիմքը կարելի է ընդունել դա, որովհետև այնտեղ ճշգրիտ գիտություններ էին ու ավելի մատչելի էր բոլորին կրթությունը։ Բայց քշի միակողմանի, ես չեմ սիրում, որ միակողմանի լինեմ, թող համդեղի լավ վերցնեն, համդեղի լավը վերցնեն։ Օրենքից տեղյակ չեմ։ Ինչ որ իրանք ընդունել են, ինչ օրենք ընդունել, ես դրան կողմ եմ։ Ավելի բարձր մակարդակի կհասնենք մեր կրթական ոլորտը։ Եթե կարողանան նենց անել, որ մեր բուհերի դիպլոմներն է միջազգային հարթակներում անցնեն, այսինքն մարդիկ, ովքեր ուզում են PhD անեն դրսում, ստիպված չլինեն թարգմանեն, նորից գնան բակալավր նստեն, հրաշալի բան կլինի։ Դա վատ չի, եթե դրսից ուսանողներ ունենանք, իհարկե լեզուներ շատ իմանան։ Հիմա եթե նայենք, դրսից համարյա թե ուսանող չկա։ Ես Թեհրանից եկել եմ այսեղ ուսանելու, որովհետև համեմատած Հայաստանը ավելի շատ կապեր ունի։ Մաքուր գիտությամբ զբաղվում ազգային ակադեմիան։ Ոնց կարելի է դա թողել բուհերի տրամադրության տակ։ Աշխարհում ընդունված բան է, որ զարգանա գիտությունը բուհերում։ Պետք է զրուցեին գիտնականների հետ, մասնագետների հետ, զրուցեին ազգային ժողովի լսումները ինչ օգուտ գիտության զարգացման։ Ես բուհից ակնկալում եմ, որ ինքը կտա ինձ այնպեսի գիտելիքի մինիմում, որը ես կիրառելով կարողանամ հետագայում իմ ընտրած ոլորտում շատ մեծ հաջողությունների հասնել։ Մեր հայկական, այսպես ասած, university-ներն էլ կարողանան հասնել Եվրոպայի մակարդակի։ Թե կարողանան նաև դրանով մեր ուսանողներին ավելի լայն հնարավորություն տան, գնան սովորեն, հետ գան մեր երկրում այդ լավ գիտելիքը, որտեղ ինչ ուզում եք ասեք, ստեղ չկա այդ մակարդակը, առայժմ չկա, թե կարողանան ապահովել, հրաշալի կլինի։ Քաղաքացին նշեց, որ ահա չկա այն մակարդակը, որ իսկապես կուզեինք, եթե կարողանան ապահովել, ապա շատ լավ կլինի։ Հիմա դրա ապահովման համար ինչ է անհրաժեշտ, պարոն Մխիթարյան, այս անգամ։ Դե տեսեք, այդ օրենսդրական փոփոխությունները սրան հաջորդելու են ենթաօրենսդրական ակտերի ընդունում, կառավարության որոշումներ կլինեն, կարգեր եւ այլն։ Դրանք պետք է միտված լինեն կրթության որակի բարձրացմանը եւ կրթություն, ճիշտ բարձրագույն կրթություն, գիտություն կապի սահուն անցմանը։ Հասկանում եք, եթե դա չի նպաստում, ուրեմն օրենքը անիմաստ է անելը։ Հիմա այս օրենքը կուզենայի հարցնել իմ գործընկերոջից, այ ինչով է նպաստելու, որպեսզի կրթության որակը բարձրանա։ Ինչն էր խանգարում, օրինակ, ավելի լավ օրենք ունենալ եւ այդպես ասենք լոզունգային բաներ չգրենք, էլի օրենքի մեջ, չգիտեմ, օրինակ ակադեմիական քաղաք։ Արդյոք դուք հավատում եք, օրինակ, այդ ակադեմիական քաղաքին եւ արդյոք բուհերի եւ գիտական կազմակերպությունների մեխանիկական տեղափոխումը, ես չգիտեմ երբ կառուցվելիք ակադեմիական քաղաք պիտի նպաստի, որպեսզի կրթության որակը բարձրանա Հայաստանում։ Մեխանիկական իրականացող ոչ մի բան էլ լավարկման հետ լավարկման չի տանելու։ Այ լավարկման տանելու է օրենքը եւ ձեր նշած ենթաօրենսդրական ակտերը եւ որոշումները եւ անդրադառնալով նաեւ ձեր խոսքի մի հատվածում հնչեցված մտքի հետ, որ օրենքը այնքանով լավը կարող է լինել, որքանով բաց է, հանրային է, եւ պիտի հիշեցնեմ, որ այս օրենքի հետ կապված, օրենքի նախագծի առաջին փուլի հետ, փուլից սկսած, առաջին օրվանից սկսած, այս օրենքը այնքան է քննարկվել, այնքան առաջարկներ են եղել։ Մի բան էլ պիտի ասեմ, այսպես մեր մեջ գաղտնիքով։ Արդեն կդառնա հանրային, եթե դուք ասում եք մեր մեջ գաղտնիքով եմ ասում։ Ես նախնական շրջանում, սկզբնական շրջանում եղել եմ օրենքի առաջին քննադատներից մեկը, չմոռանանք նաև այդ հանգամանքը, եւ բազմաթիվ առաջարկներ եմ ներկայացրել, բազմաթիվ դիտարկումներ եմ արել, տարբեր փուլերում, տարբեր ֆորմատներով ինքս մասնակցել եմ բազմաթիվ անգամներ քննարկումներին, ինքս քննարկումների ընթացքում շատ հաճախ արձանագրել եմ հարցի օրենքին, օրենքի նախագծին դեմ արտահայտվող իմ գործընկերների բացակայությունը այդ քննարկումների ժամանակ, դրա մասին էլ պետք է խոսել։ Օրենք, այո, միտված է եւ տանելու է դեպի դրականը։ Հակառակ պարագայում մենք ինչ ենք ուզում անել, պահպանել այս կայուն ծանր վիճակը, ոչինչից ձեռք չտանք, վախենալու այն տրամաբանությունից, որ այ թող այսպես մնա, հանկարծ ձեռք չտանք, չփլուզվի։ Ակադեմիական քաղաքը բնականաբար ապագային վերաբերող նախագիծ է, բայց հիմա օրենքը երբ ուժի մեջ մտավ, արդեն պետք է գործեն այդ դրույթները։ Հիմա գիտության եւ կրթության կապը այս դեպքում իսկապես հնարավոր է այդ սահունությունը։ Իհարկե հնարավոր է։ Ինչպես։ Ես արդեն ասացի, որ պարզեցվելու է այդ մեխանիզմները աշխատելու հետ կապված եւ հիմա պատկերացրեք նաև ոչ միայն դա, նաև միջազգայնացման, քանի որ մեր հասարակության, մեր հայրենակիցներից մի քանիսը եւս այդ հարցին անդրադարձան միջազգայնացման հարցի հետ կապված։ Տեսեք, գիտական կազմակերպությունները այսօր չունեն միջազգայնացման այն հնարավորությունները, որոնց տիրապետում են բուհերը։ Բուհերի հետ միավորման պարագայում սա լինելու է։ Խոսքը ինչի մասին է։ Նույն Էրասմուսի ծրագրին, որին մասնակցելու հնարավորություն ունեն, որի շրջանակներում իրենց դասախոսներին, գիտնականներին ներգրավելու հնարավորություն ունեն համալսարանները, գիտական ինստիտուտները չունեն եւ չեն մասնակցում։ Եվ սա միայն մի ծրագիր եմ ասում, բազմաթիվ այլ ծրագրեր կան, որոնք համալսարանական կրթության հետ ինտեգրման ճանապարհով գիտական, գիտահետազոտական ինստիտուտները եւս կարող են այս հնարավորություններից օգտվել։ Սա մի ճանապարհ է, մյուս ճանապարհով գիտության եւ կրթության կապը, համատեղ լաբորատորիաների գործարկումը, որի սկիզբը արդեն իսկ դրված է գիտության կոմիտեի տարբեր ծրագրեր կան գործող նաև համալսարանի կազմում, ակադեմիայի կազմում, համատեղ լաբորատորիաներ, որոնք, ինչպես արդեն նշեցի, իրենց մեջ արդեն ներառում են ուսանողների, երիտասարդ հետազոտողների եւ հաջորդիվ դրանց ցանցի խոշորացման պարագայում էլ ավելի կարող են ներառել։ Մյուս պարագայում, հիմա պատկերացրեք ուսանողները, այն ինչպես պարոն Մխիթարյանն է նշում, հասարակագիտական թևից, հասարակագիտության ներկայացուցիչներից, որ շատ քիչ տոկոս է, 10%-ն է մնում գիտության մեջ, դա շատ հաճախ տեղի է ունենում այս կապի խզման եւ ընդհատման պատճառով։ հա, շատ հաճախ ես սկզբում պատահական չանդրադարձա պրակտիկայի խնդրին։ Մարդիկ, ուսանողները շատ հաճախ իրենց համար դասերի ընթացքում բացահայտում են, որ կարելի է տեղում աշխատել նույն ձեռագրերին ծանոթանալու, նույն ցեղասպանության ինստիտուտի այցելության կամ նման օրինակ լաբորատորիաներում աշխատելու հազար ու մի հնարավորություններ կա, որ այս ճանապարհ է բացում օրենքը պարզեցման միջոցով գիտության եւ կրթության կապը ապահովել։ Հիմա տեսնենք արդյոք համաձայն է պարոն Մխիթարյանը։ Գիտեք ինչ, ուրեմն գիտությունը զարգացնելու համար ես մի շատ հարգարժան ակադեմիկոս դասախոս ունեի, Գուրգեն Սահակյանը, ովքեր որ լսում են իրեն գիտեն, լուսահոգի։ Ուրեմն մի անգամ ուսանողներով հավաքված էինք 5-րդ կուրսի եւ ասացինք, դե, ասենք գիտությունը ինչպես պետք է զարգացնել, էլի, դուք ակադեմիկոս եք, շատ մեծ փորձ ունեք։ Ինքը մի քիչ մտածեց ու այսպեսի պատասխան տվեց։ Ասում է, գիտությունը զարգացնելու համար պետք է գիտնականին տաս այն, ինչ պահանջում է գիտնականը, եւ ոչինչ փոխարենը չպահանջես։ Եվ սա իրականություն է։ Ուրեմն գիտությունը զարգացնելու համար պետք է գիտնականին տալ այն ամենը, ինչ որ գիտնականը ուզում է։ Այս օրենքի համատեքստում, եթե սա խոսենք, դա նշանակում է, որ գիտությունը զարգացնելու համար պետք է գիտությանը ֆինանսավորել։ Հիմա տեսեք ինչ ունենք գիտության ֆինանսավորման առումով։ Ուրեմն բացարձակ թվերով վերջի տարիներին գիտության ֆինանսավորումը անընդհատ աճել է։ Ուրեմն 2023 թվականի տվյալները ունեմ, գիտությանը հատկացվել է 30 միլիարդ դրամ։ Ուրեմն սա կազմել է հնայի 0.13 հարյուրերորդական տոկոսը։ 2013 թվականին, դրանից 10 տարի առաջ, ուրեմն հատկացված ֆինանսավորումը պարզ է ավելի քիչ է եղել, բայց կազմել է հնայի 0.16 հարյուրերորդական տոկոսը։ Ինչ է նշանակում, որ չնայած բացարձակ թվերով գիտության ֆինանսավորումը անընդհատ աճել է, բայց համախառն ներքին արդյունքում, այսինքն ինչքան որ պետությունը ծախսում է, ինչքան որ հավաքում է գումար, գիտության ֆինանսավորումը փոքր-ինչ պակասել է։ Ուրիշ բան ասեմ, ավելի վատ։ Ուրեմն այդ 30 միլիարդից պետությունը կարողացել է ծախսել 23 միլիարդը։ Հասկանում եք։ Այսինքն տեսեք, հələ այդ հատկացվածն է, այսինքն իրականում գիտության ֆինանսավորումը չի էլ ավելացել։ Դրա համար պետք է ինչ անենք։ Գիտնականների թիվը ավելանա, գիտության ֆինանսավորումը անպայման ավելանա, որպեսզի կարողանանք արդյունք գրանցել։ Հասկանում եք, գիտությունը այնպիսի բան է, որ չի կարող սահմանափակվել էլի մի երկրի սահմաններով։ Գիտնականը, երբ որ նրան հղումներ են կատարում նրա աշխատանքներին, ցիտում են, նրան կոնֆերանսներին տեսնում են տարբեր ուրիշ գիտնականներ, որոնք տարբեր երկրներում են։ Հիմա այս ամբողջը բերում ենք էլի օրենքին, էլի։ Այս օրենքը ինչով է դրան նպաստելու, էլի, եկեք ճիշտը ասենք։ Եթե ֆինանսավորումը չի ավելանալու, ես մի բան էլ ասեմ, հետո ձեզ թույլ կտամ, էլի։ Ուրեմն տեսեք, այս կառավարության ներողություն։ Մի ծրագիր կա, որը հաստատվել է եւ օրենքի մակարդակ է ստացել, որովհետեւ կրթության մինչեւ 30 թվականը զարգացման ծրագիր կա, ուրեմն սա ընդունվել է ազգային ժողովի կողմից եւ նորից եմ ասում, ստատուսը օրենքի է։ Այնտեղ գրված է, որ մինչեւ 2030 թվականը Հայաստանում պիտի լինի 8 բուհ, որից 4-ը պիտի լինեն աշխարհի լավագույն բուհերի ցանկում 500-ի մեջ։ Ընդ որում այդ դրան հասնելու համար նաև գրված է, որ 2024 թվականին, որտեղ նա ավելի շուտ էր ընդունվել, առնվազն 2-ը պիտի լինեն 500-ի մեջ։ Շատ լավ ցանկություն է, ակադեմիական քաղաքն էլ է լավ գաղափար։ Հիմա տեսեք ինչ ունենք։ Ուրեմն աշխարհի լավագույն համալսարանների ցանկը մի քանի վարկանիշավորման աղյուսակներ կա։ Դրանցից մեկը օրինակ Շանհայի վարկանիշավորման աղյուսակն է, որը մեր օրենսդրության մեջ կա։ Եթե մեր երեխաները օրինակ ընդունվում են լավագույն 50-ը, որը Շանհայի աղյուսակում է, նրանք օրինակ բանակից տարկետում են ստանում։ Ուրեմն դրանում հայկական որևէ համալսարանի անուն չեք գտնի։ Մի քիչ ավելի թույլ աղյուսակ կա, QS է կոչվում։ Ուրեմն այստեղ կա 1500 համալսարան, աշխարհի լավագույն համալսարաններն են։ Ուրեմն մեկ համալսարան կա Հայաստանից, որը 1201-ից հետո է, այսինքն 1200-ի մեջ, տես 25 թիվն է, դեռևս որևէ համալսարան չունենք։ Հասկանում եք, ուզում եմ, ինչ եմ ուզում ասել։ Այսինքն մի բան է գրելը, մի բան է հետո իրականացնելը։ Ո՞վ է իրականացնում, սա է շատ կարևորը։ Մարդը պիտի այդ ոլորտում հետագիծ ունենա։ Ովքեր են որոշում կայացնողները մեր ոլորտում։ Եկեք այդ մասին էլ խոսենք։ Եվ կներեք, համեմատության համար, հա, համեմատության համար տեսեք, Հայաստանից մեկ համալսարան է։ Ուրեմն մեկ տարվա ընթացքում 2024 թվականին, կներեք, որ համեմատում եմ, Ադրբեջանից 3 համալսարաններ, 25 թվականին 9 համալսարան կա։ Ղազախստանից 20 համալսարան կա լավագույն այդ QS-ի 1500 համալսարանների մեջ։ Հիմա չգիտեմ, ինչին եք պատասխանելու։ Արդյոք չի ապացուցում, որ հենց այս օրենքը պետք է օրինակ ապացուցում է եւ ի համեմատություն Ադրբեջանի մենք բավական ժողովրդավար երկիր ենք։ Վերջերս ժողովրդավարությունը մի վայրկյան կարելի է, հա, ծայրահեղ ուրեմն իրենց համեմատությամբ շատ ժողովրդավար երկիր ենք։ Ինչու համար? Ինչու համար եմ սա ընդգծում։ Ընդամենը օրեր առաջ տեղեկատվությունը ադրբեջանական կայքերով տարածվեց, որ Ադրբեջանում միավորումները ուղղակի տեղի են ունեցել առանց քննարկումների, առանց հանրային քննարկումների, նախագծերի եւ այլն, ուղղակի այդ ամենը տեղի է ունեցել։ Եւ աշխատանքներ տարել են ու այո, հաջողել են ոչ միայն այդ ուղղությամբ, համալսարաններ ներգրավելու ուղղությամբ։ Ու պետք է ասել, պարոն Մխիթարյանը կարծում եմ համամիտ է եւ սրա հետ դժվար է վիճել, որ համալսարանում, Հայաստանում էլ համալսարանները բավական առաջանցիկ քայլեր կատարում են եւ որոշ ժամանակ հետո իհարկե կարողանալու ենք ունենալ այդ արդյունքները։ Ես առանձնապես որևէ բուհի, իհարկե ես մի քանի բում դասախոսում եմ, չեմ ուզի ոչ մեկին նեղացնել, բայց անհնար է չտեսնել օրինակ ԵՊՀ-ի առաջանցիկ քայլերը, արագ զարգացումը եւ նաեւ պարոն Մխիթարյանի կողմից նշած ինդեքսներում ներգրավելը։ Հիմա վերադառնամ պարոն Մխիթարյանի խոսքին, այնտեղ բավական հետաքրքիր դիտարկում արեց պարոն Մխիթարյանը, առ այն, որ 2013 թվականին գիտության ֆինանսավորում կազմում էր 0.16%-ը եւ այ հիմա շատ վատ է, 2025 թվականին, 24-25 թվականին 0.13%-ն է կազմում։ Պարոն Մխիթարյան, ես հավատացնում եմ ձեզ, որ գիտնականների ճնշող մեծամասնությունը նախընտրելու է 0.13%-ով ֆինանսավորում ստանալ, բայց ստանալ ամսական ավագ գիտաշխատողի տեսանկյունից կամ առաջատար գիտաշխատողի տեսանկյունից ստանալ 400-450 հազար դրամ աշխատավարձ, քան 2013 թվականի 0.16%-ի տրամաբանությամբ աշխատավարձ ստանալ եւ ստանալ ընդամենը 70-80 հազար դրամ։ Գիտեք դա ինչի համար է։ Որովհետև գիտնականների թիվը 10 տարվա ընթացքում կրճատվել է 2 անգամ։ Եվ եթե դուք վերցնում եք այդ գումարը, բաժանում եք մեծ թվի, քիչ կստանաք։ Հիմա գիտնականներին հանել են, որպեսզի մեկ գիտնականի աշխատավարձը բարձրանա, բայց իրականում գիտության ֆինանսավորումը այդ թվերով են չափում եւ դա միջազգային չափանիշ է, էլի հասկանում եք, որ դա այն պատճառով է, որ միայն գիտնականների թիվը տեսեք պակասել է, այ այնքան է պակասել, 3 անգամ, 4 անգամ գիտնականների թիվը պակասել է վերջին 5 տարում, այդ 4 անգամ պակասածների գումարը խնայել ենք, բաժանել ենք, դա շատ պարզունակ մեկնաբանություն կլիներ։ Դա իհարկե այդպես չէ։ Եվ անհնար է չտեսնել, որ գիտության ֆինանսավորումը, ասեք, ես թվեր եմ ասում եւ շատ կոնկրետ բան եմ։ Հա, թվեր ունեմ, ինչ կոնկրետ ինչ թվերի մասով եք ուզում ասել։ Եվ ասացի 30 միլիարդից 23 միլիարդն է ծախսվել, որտեղ այդքան մարդ չկա, որ գիտության հիմնարկների օրինակով կարող եմ ասել, օրինակ Արևելագիտության ինստիտուտի օրինակով, որը ստանում էր 2017, 16, 17 թվականին ստանում էր 70-80 միլիոն դրամ ֆինանսավորում, ներկա ֆինանսավորումը 200 միլիոնը գերազանցում է։ Դա թիվ է, թիվ է։ 3 անգամ գերազանցել է, թիվը մեծացել է, իհարկե, բայց նաև շեշտեմ, որ նույն ինստիտուտի գիտնականների թիվը էապես չի նվազել։ Հիմա անդրադառնալով այն հարցին, արդյոք գիտությունը միայն գիտության համար պիտի լինի, արդյոք դա չպետք է ունենա տնտեսական արժեք, չպիտի երևա տնտեսության վրա։ Անշուշտ, իհարկե, գիտությունը ինչի համար ենք զարգացնում։ Գիտությունը զարգացնում ենք, որպեսզի տնտեսությանը խթան լինի, որպեսզի ինովացիաներ գան, որպեսզի տնտեսության մեջ ներդրում լինի, եւ դրա համար շատ կարեւոր է հատկապես գիտության կիրառական մասի զարգացումը, հատկապես Հայաստանի դեպքում։ Ես գիտեմ, օրինակ, վերջին շրջանում լավ նախաձեռնություններ կան, օրինակ, գիտնականների աշխատանքը եւ հետազոտությունները օգտագործվում է, օրինակ, ռազմարդյունաբերության մեջ, որի երկակի նշանակության տարբեր հետազոտություններ են իրականացվում, հասկանում եք, չենք ասում, բայց ընդհանուր առմամբ գիտության զարգացումը բերում է երկրի զարգացմանը։ Լավագույն երկրները նրանք են, որոնք ունեն գիտություն։ Լավագույն երկրները նրանք են, որոնք շատ ֆինանսավորում են գիտությունը եւ կրթությունը։ Հիմա էլի մի հասարակ բան ասեմ։ Երկրորդ համաշխարհային պատերազմի երկու պարտված երկրները՝ Գերմանիան եւ Ճապոնիան, ինչ արեցին պատերազմից պարտվելուց անմիջապես հետո։ Առաջին բանը, որ նրանք արել են, ամենամեծ ֆինանսավորումը եւ ամենաբարձր աշխատավարձը հատկացրել են ուսուցիչներին։ Եվ ինչ ունեցանք դրանից ընդամենը 15-20 տարի հետո, մենք ունեցանք աշխարհի երկրորդ, երրորդ եւ չորրորդ տնտեսությունները՝ Գերմանիան եւ Ճապոնիան։ Հասկանում եք, այսինքն սա պարզ ճշմարտություն է, սրա մասին նույնիսկ քննարկել իմաստ չունի, էլի սա պիտի անենք։ Պարոն Մխիթարյան, քանի որ դուք եւ ուսուցիչների հետ եք շփվել, եւ նաեւ գիտնականների հետ եք շփվել, ըստ էության նաեւ շատ լավ պատկերացնում եք, որ այստեղ քանակական տվյալները գուցե այդքան կարևոր չեն, որքան արդյունավետությունը բաշխման։ Դա այո, դրա համար էի ասում, այն 30 միլիարդից եթե դուք չեք կարողանում բաշխել այնպես, որ 23 միլիարդն եք ընդամենը կարողանում բաշխել, այստեղ խնդիր կա, կառավարման խնդիր կա։ Ճիշտ կառավարելը շատ կարևոր է։ Կիրառական գիտությունը զարգացնելը ճիշտ կարևոր է։ Ճիշտ կառավարելը շատ կարևոր է։ Եվ ներդրումը Հայաստանի տնտեսության մեջ եւս շատ կարևոր է։ Համաձայն եք այս տեսակետների հետ։ Ну, անհնար է չհամաձայնել իհարկե ուսուցչի դերի կարևորման, ֆինանսավորման ավելացման եւ այն, որ ես ասում եմ, որ գիտության ֆինանսավորումը էականորեն աճել է, գիտաշխատողների որոշ հաստիկների պարագայում 3-4 անգամ բարձրացել է, դա դեռ չի նշանակում, թե համամիտ եմ այն մտքի հետ, թե գիտության ֆինանսավորումը չպետք է շարունակաբար ավելացնել։ Իհարկե պետք է շարունակաբար ավելացնել, իհարկե պետք է անընդհատ եւ հետևողական ուշադրություն դարձնել գիտությանը, նաեւ ֆինանսավորման ամենակարևոր բաղադրիչներից մեկն է։ Իհարկե դա փակ շղթա է, Սինգապուրի օրինակն էլ կարող ենք վերցնել ոչ միայն Ճապոնիայի, Գերմանիայի, գումարը կդնես, կներդնես, կունենաս լավ գիտություն, կունենաս լավ զարգացած տնտեսություն, պետություն եւ այլն, բայց այստեղ մի ուրիշ խնդիր էլ մենք ունենք, մի շատ կարևոր խնդիր եւս մենք ունենք, միայն տնտեսությունը չէ, տնտեսության հետ վերադարձը չէ, մենք այստեղ ունենք անվտանգային բաղադրիչը, որին պետք է սպասարկող դառնա գիտությունը, որի կարիքը ունի պետությունը, մենք դրա մասին էլ պետք է խոսենք։ Այդտեղ հայագիտության վերաբերյալ խնդիրները կան, որոնք քիչ պակաս կարևոր չեն, քան ռազմարդյունաբերության։ Օրենքը կարծես թե հատուկ ընդգծել է հայագիտական։ Բազմիցս հատուկ ընդգծել է, նաև ակադեմիայի գործառույթների մեջ առանձին տեղ հատկացնելով հայագիտության ուղղությամբ կատարվող աշխատանքը։ Վերջին հարցը, որը վերաբերում է ակադեմիային, քանի որ դուք երկուսդ էլ ակադեմիայում եք աշխատում եւ ակադեմիայի կարգավիճակի փոփոխությունը որքանով է նպատակահարմար։ Ուրեմն տեսեք, Գիտությունների ազգային ակադեմիան ստեղծվել է 1943 թվականին, բոլորին դա հայտնի է։ Եվ ինչ պատճառով է հենց այդ ժամանակ ստեղծվել, եւ մեր մեծերը, որոնք այդ ժամանակ հայտնի գիտնականներ էին, նրանց ջանքերի շնորհիվ ստեղծվեց ակադեմիան երկրորդ համաշխարհային պատերազմի ամենաթեժ ժամանակաշրջանում, որովհետեւ նրանք գիտակցում էին, որ երկիրը, ընդհանրապես տեսեք, պատերազմի մեջ գտնվող երկիրը կկարողանա ոտքի կանգնել հնարավորինս շուտ, կկարողանա իր տնտեսությունը վերականգնել, երբ որ մեծ ներդրում անի եւ ունենա իր գիտությունների ակադեմիան։ 43 թվականին։ Հիմա դրանից անցել է 80 քանի տարի, 82 տարի, եւ մենք ինչ ենք անում։ Այն ակադեմիան, որը, օրինակ, ես դպրոցական ժամանակ միշտ երազել էի, որ մտնեմ Գիտությունների ազգային ակադեմիայի շենք, այն ժամանակ ազգային բառը չկար։ Երազանքը իրականացավ, փաստորեն։ Իրականացել է, բայց այսօրվա երեխան արդյոք, եթե ակադեմիան այդ կարգավիճակը չունի, գիտական ինստիտուտները ակադեմիայի կազմից դուրս են բերել, ըստ էության որևէ լծակ չունի էլ Գիտությունների ակադեմիան, դառնում է, այսպես ինչպես շատերն են ասում, էլի, ֆիկտիվ ինչ որ մի ակումբ, կլուբ են ասում նույնիսկ, որտեղ, ասենք, հավաքված կլինեն ինչ որ ծեր մարդիկ իրենց պատկերացումներով, էլի, եւ որոնցից որևէ բան կախված չի։ Արդյոք այդ ձգտումը երեխան, որը այսօր դպրոցում սովորում է, կուզենա գնա եւ դառնա ակադեմիկոս, հասկանում եք։ Կուզենա։ Սա շատ կարեւոր հոգեբանական բան է, էլի։ Ես ուզում եմ սրա վրա ուշադրություն դարձնել։ Իսկ ակադեմիայի կարգավիճակը հիմա իջեցվել է։ Պարոն Մխիթարյանը, կներեք, մի բան էլ ասեմ, էլի, ուրեմն իշխանության փոփոխությունից հետո ակադեմիայում ընտրություններ թույլ չեն տվել, որ իրականանա։ Ակադեմիկոսների եւ թղթակից անդամների թիվը պակասել է 2 անգամ։ Ընդ որում պետք է 2 տարին մեկ այդ ընտրությունները լինեին։ Հիմա, պարոն Մարգարյան, ձեզ լսեմ։ Օրենքը գալիս է օգնելու դրան։ Պարոն Մխիթարյանը արձանագրեց, որ Գիտությունների ակադեմիան ծեր մարդկանց ինչ-որ հավաքատեղի է, կլուբ է եւ այլն։ Ես այդ տեսակետին չեմ եղել եւ չեմ, եւ ասեմ ձեզ, որ ընդհանուր տարածված պատկերացումը եւ շատ թյուր պատկերացումը, որ Գիտությունների ակադեմիան նման մի վիճակի է հասցվելու, իսպառ սխալ է, որովհետեւ օրենքով Գիտությունների ակադեմիան ունենալու է ավելի լայն լիազորություններ։ Առաջին ուղղակի օրենքը կարող եք բացել եւ ծանոթանալ։ Գիտությունների ակադեմիան ունենալու է, իրացնելու է, իր գործունեությունը իրացնելու է իր ինքնիրավության, իր անկախ եւ իր իրավունքների իրացման ինքնավարության լիարժեքությամբ։ Լիարժեքորեն իրացնելու է իր ինքնավարության իրավունքները։ Գիտությունների ակադեմիային տրվում են բազմաթիվ նոր գործառույթներ, հստակեցվում են նոր գործառույթներ։ Թե ինչով է նպաստելու, որ պարոն Մխիթարյանի օրինակ բերած, հա, մեջ բերած երեխան երազի գնա Գիտությունների ակադեմիա, Գիտությունների ակադեմիայի ֆունկցիաներից մեկն է արձանագրված գիտության հանրահռչակումը եւ պետության ու հասարակության համար վստահելի խորհրդատվության տրամադրումը։ Այն հենց այսպես է նպաստելու։ Ավարտենք։ Ինչ հիշի հեռուստադիտողը ձեր խոսքերից։ Թող հիշեն, որ բոլորը կարծում են, որ խնդիր կա, բայց ոչ մեկ չի ուզում, որ փոփոխություն լինի։ Ինչ հիշի հեռուստադիտողը ձեր խոսքերից։ Ուրեմն ես կուզենայի, որ հեռուստադիտողը հիշեր, որ մենք կունենանք, հպարտ կլինենք այն ժամանակ, երբ որ ունենանք զարգացած տնտեսություն, լավ գիտություն, լավ բարձրագույն կրթություն եւ ոչ թե Հայաստանը վերածենք ծառայություններ մատուցող երկրի, որի վրայով ուղղակի բեռնափոխադրումներ են անում արևելքից արևմուտք եւ հակառակը։ Պարոն Մխիթարյան։ Շնորհակալություն, պարոն Մխիթարյան, շնորհակալություն, պարոն Մարգարյան։ Ես հիշեցնեմ, իմ զրուցակիցներն էին Գիտությունների ազգային ակադեմիայի գիտակրթական միջազգային կենտրոնի դեկան Ատոմ Մխիթարյանը եւ Հայաստանի Գիտությունների ազգային ակադեմիայի գիտաշխատող ԵՊՀ-ի մանկավարժական համալսարանի եւ այլ բուհերի դասախոս Գոռ Մարգարյանը։